Բարևձ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Western Armenia գազետին 9-րդ համանատուս եկալ, իսլամացված հայեր, վերին ոսկեպարը հայկականա, ոսկանյան, Բաքվա իշխանությունեն շարունակում ու մշակութային ցեղասպանությունը, Ջոն Ինյարիտու, հայկական ինքնություն, Արյունի նման տակ-տակ, Արմեն Ավոյին երկրորդ գիրքը։ Western Armenia գազետին 19-րդ համարնատույս եկալ, թեզի համարում հոդվածնեկա նվիրված Արևմտյան Հայաստան հասարակարգի ընկալմանը աշխարհում հայ ինքնության կառուցվածքին տեղեկատվական ներազդման գործողություններին։ Western Armenia ամսագրի 19-րդ համարումը կարիք ծանոթանակ Բաքվա կողմից վերջին պատերազմի արդյունքում Արցախը գրաված տարածքներում գտնվող հայկական տաճարներում հայկական ներկայության ոչնչացման գործընթացին։ Թեզի համարումը հոդվածնեկա նվիրված զորավար Անդրանիկ Օզանյանի 159-ամյակին։ Բռնի կրոնափոխված հայության խնդրի ուսումնասիրության աշխուժացմանը հետ մեր գիտական դիսկուրսում մի հարց էլ առաջացավ։ Հային բնորոշելի հետի գերակայությունը պիտի էթնիկ թե կրոնական պատկանելության տանք։ Մեր մեջին հիմնականում է մտածելակերպ, նա վեր հայ կարե համարվե մենա քրիստոնյան, ու դրան ավել այլակրոն հայ հասկացությունը բացառվում է։ Ուսրահետի իհարկե խելա հիմնավորումներ է ինում։ Փաստինք վերսաբարդ հարց ա ու գտնում ա տարբեր դիսցիպլինների հատման տիրույթում, բայց մեր կարծիքով ներկայում խնդրին պիտի մուտիկանանք վեճ թա ցանկալին կամ իդեալական տեսնալի հետի այլ օրվա կոնկրետ իրականության դիրքերը։ Իսլամացված հայերի ու հյուրանց սերունդների գոյությունը փաստ է ու առնվազն անարդար կլինի անտեսել տարատեսակ դժվարությունների մեջ իրենց հայկական ծագման հիշողությունը պահպանած մարդկանց։ Անհրաժեշտ է շեշտել, որ իսլամացված հայ տերմինը մզետի ավելի շատ իրենց ներկայի վերաբերյալ կարգավիճակը բնութագրող անվանումն է։ Պայմանականորեն իսլամացված հայություն անվանված տարբեր խմբերի հանդեպ մենք պիտի ունենանք տարբերված վերաբերմունք, ու վեր ամենակարևորն է սպասումն է։ Արևմտյան Հայաստան բռնի կրոնափոխ հայության խնդիրը բազմաշերտ է ու այդ ուղղությամբ կատարվող ուսումնասիրություններ կարևոր են, բայց այս հարցը անհրաժեշտ ու պարտադիր է որդեգրել մասնագիտական մոտեցում հակառակ պարագայում կարևոր փիս արդյունքներ ունի։ Western Armenia TV-ն վերահսկում է իսլամացված հայերի շարքը թեզի ձևաչափով ու թեզի մոտեցմամբ։ Վերին ոսկեպարն է, հայկական հինավուրց պատմական հուշարձաններով, հրաշք բնությամբ ու մեր անվտանգության հետի կարևոր աշխարհագրական դիրքով։ Սրա մասին Յուրան Telegram ալիքումը գիրել է իրանագետ Վարդան Ոսկանյանը, անդրադառնալով ադրբեջանական կողմի վերջին հայտարարություններին, վերպահանջումն այսպես կոչված անկլավային 4 շեները հանձնենք։ Բաքվա բարբարոսական վարչախումբը սոր պաշտոնապես հայտարարելով էր պահանջում Յուրան հանձնել հայկական սրբազան հողի, նաև հենց այն տարածքը, որտեղ ես կանգնացում ես լուսանկարում։ Վերին ոսկեպարն է, հայկական հինավուրց պատմական հուշարձաններով, հրաշք բնությամբ ու մեր անվտանգության հետի կարևոր աշխարհագրական դիրքով։ Հայաստան ասաղ ներքին խոյսույթը մեր հանրության ու վերնախավերի ուշքն ու միտքը այժմ պիտի տեռնա էս ու մեր հայրենիքի մնացյալ տարածքների թշնամու զիջումը բացառող օպերատիվ օրակարգին է, դրանից բխող գործունքայլերի ձեռնարկումը։ Հակառակ դեպքում մեր պետությունը վերածվելու է փաստացի անդամալույծի, ինչն էլ վեր մեր թշնամին օզյումը։ Իսպանացի պատգամավոր Ջոն Ինյարիտուն կարծում է, որ միջազգային հանրությունը պիտի նպատակաուղված պատժամիջոցներ կամ այլ պատժամիջոցներ սահմանի այն անձանց կամ կազմակերպությունների նկատմամբ, որոնք պատասխանատուն Արցախի հայկական պատմամշակութային ժառանգության ոչնչացման ու ապագա խախտումները կանխելի հետի։ Անդրադառնալ է միջազգային հանրության ակնկալող հստակ քայլերին, պատգամավորը շեշտելով, որ Ադրբեջանը կողմից իրականացվող խախտումներին ու վանդալիզմին վերջ դնելը պահանջում է բազմակողմանի մոտեցում ներգրավել համդիվանագիտական ու իրավական համամշակութային ժառանգ։ Ջոն Ինյարիտուի կարծիքով հայկական կողմը ևս տեղանելիքն է ունենա անհրաժեշտ է վերօգտագործել սաղ օրինակ միջազգային հարթակներն ու ինստիտուտներն, ինչպիսիքն ՅՈՒՆԵՍԿՕ-ն ու արդարադատության միջազգային դատարանը, որոնք պիտի պատասխանատվության ենթարկեն Ադրբեջանի մշակութային ստեզա ոչնչացման հետի։ 2023 թվականի սեպտեմբերին Արցախը օկուպացնելան ԵԴ-ը Բաքվա իշխանությունը շարունակում են ոչնչացնել ու վանդալիզմի ենթարկել հազարավոր տարիների հայկական պատմամշակութային ժառանգությունը։ Բաքվա զինվորներն պղծում ու ոչնչացում են համ հայկական հուշարձանն համ էլ գերեզմանը։ Օրեր առաջ համացանցում կադրեր են հայտնվել Ստեփանակերտ աշտեղ Ռվամատ Հահունցն ադրբեջանցի քանդում վերածնդի հրապարակում գտնվող խորհրդարանի շենքը։ Չնայած ընդհանուր անցյալի մուսուլման ու քրիստոնյա համշենցի համայնքների համշենց ու ինքնության հետ ունեցած հարաբերությունները կարծես տարբեր հունավն ընդհանում։ Կարելի է ասել, այս տարբերությունը ցակմա կրոնական ինքնության ընկալման ազդեցությունն է։ Չնայած համշենահայերեն խոսող մուսուլման համայնքի նա համշենահայերեն չխոսող մուսուլման համայնքի ինքնության ընկալումն ուրիշ շատ է նման, բայց քրիստոնյա համշենցի համայնքի հետ տարբերությունը նպաստում է այս թեզի ամրապնդմանը։ Այս վիճակը թույլ է տան բացահայտել համշենցիների հավատքի պատմությունը, իրենց հավատքի կրած փոփոխությունները։ Ինչպես նաև
ասել, թա համշենական ինքնության տեսանկյունն այս փոփոխությունը ինչ է արտահայտում։ Համշենցիների դավանանքը ուսումնասիրելի հետ կարելի է բաժանել երեք շրջանի. նախաքրիստոնեական շրջան, հավատալիքներ քրիստոնեական շրջանի ու մուսուլմանական շրջանի։ Western Armenia TV-ին ապրիլի 24-ին ընթարաշ ձեզ ներկայացնելու է հայկական ինքնություն շարքը, վերին առաջին հոդվածաշարը ներված այնելու համշենին ու համշենցիներին։ Կրոնա համշենական ինքնությունը, երբ համշենցիները եկան համշենի շրջան, իլալեն հայ առաքելական եկեղեցու հետևորդն է։ Դրանից էլ չափազանց դիժերը համշենցիների նախաքրիստոնեական շրջանից մնացած գրավոր փաստաթղթերը ճարել է։ Ինչևէ կարելի է ճարած այս շրջանի վերաբերյալ որոշակի տեղեկություն։ Սրահետի երկու աղբյուրոնինք՝ մինը հայերի նախաքրիստոնեական պատմությունն է, մյուսը համշենի ավանդական հավատալիքների վերաբերյալ աշխատությունն է։ Թեմային ավելի մանրամասը կարիք ցանոթանաք Western Armenia TV-ին կայքում։ Մարտակերտա Վաղուհաս Շենան բռնի տեղահանված Արմեն Միքայելյանը հրատարակալա յուրան երկրորդ գիրքը Արյունի նման տակտակ վերնագրավ։ Բանաստեղծությունների շարքումը ծննդավայրն է։ Յուրան աշկերավը հայրենիքը մի գունագեղ պատկերա։ Շտեղարտացողումն հույսերն ու երազանքն են, իսկ սերտը բաբախման բնության հետ ներդաշնակ։ Արմեն Միքայելյանի գրական կեղծանունը Արմեն Ավո, ոնե յուրան ստեղծման պատմությունը։ Ժամանակին հայոց լեզվինագրականության ուսուցիչը նկատալավ էր Արմենը յուրահատուկ սերուն է Ավետիք Սարգսյանի ստեղծագործությունների նկատմամբ։ Ստեղանել Ավո կեղծանունը, բայց Արմենը տա ներկայացնում է որպես հապավում Արցախա վիրավոր որդի։ Շենմը ունեցել է մեծ գրադարան ու ձեռագիր աշխատանքներ, ամբողջական անտիպ ժողովածու վերցավոք սրտի մնացան ընդդեղ։ Յուրան հետ մենակ տելեֆոն է բերել։ Առաջին գիրքը հրատարակվել 2022 թվին։ Քեզ ճինչելավ ես ինձում գիտում։ Բլակադին դարդան սրազու յուրան գիրքը տեսալ չի։ Գիրողը գիրքը 2023 թվականի տեղահանումանը ետնա տեսալ։ Արմեն Ավոյի ստեղծագործական առաջին ներշնչանքը ծննդավայրն է իրալ։ Այն հարցին թա հիմա վերնա ինը ստեղծագործությունների թեման դիժերը պատասխանել է։ Ընդդեղ թողալա մի սախ կյանք, մանկության գեղեցիկ ապրումն է ու պահեր, պատանեկության եռանդ ու կայծ, բայց փորձելու է հայ ընթերցողին հույս ու լույս փոխանցել։ Բանաստեղծին երկու գիրքը որպեսի ձեռք բերիք, պիտի յուրան Facebook-յան էջին գիրիք։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիք։Cheers.